Հակոբյան. Что-то армяне на экранах мира перестали появляться, ну, кроме заграничных армян, да? Я подумал, что вот неплохо бы воспитать режиссеров, которые бы делали фильмы не только интересные внутри Армении, а вне границы Армении. Я считаю, что вот, ну, четверо точно, я не буду называть имена, да, эти ребята могут делать классные фильмы, если, конечно, им будут давать деньги. Какой самый главный совет вы даете своим студентам и по жизни, и по профессии? Ну, сейчас трудно давать. Скажем, раньше, когда я учился, совет был терпение. Не снимать ничего конъюнктурного там, и так далее. Сейчас можно говорить, не снимать сериалы, не бросаться на зарабатывание денег. Но в то же время в Армении очень все бедно. Может, они сериалы будут снимать, если им будут давать, я не против. Но сериалы портят режиссуру. Я бы не хотел. Я бы хотел, чтобы у них так сложилось, чтобы они снимали фильмы. Ինչով էին կարևոր էս կուրսերը։ Կուրսերը ոչ ֆորմալ կրթության մի տեսակ է, որը ամբողջ աշխարհում տարածված է, այսինքն ֆորմալը դա բուհում ուսանելն է, իսկ ոչ ֆորմալը այս վարպետության դասընթացների միջոցով նոր երիտասարդների պատրաստելն է, որոնք արդեն ունեն բարձրագույն կրթություն։ Ես կարծում եմ, որ ծրագիրը արդյունավետ է, շարունակելու իսկապես միտում և պահանջարկ կա։ Ասում եք ծրագիրը արդյունավետ է, այդ արդյունավետության մասին դատում եք ինչի ելնելով, ինչ արդյունքների են հասելու։ Նախ երիտասարդների արձագանքներից, այստեղ նստած երիտասարդների մի մասի հետ ես շփվել եմ նաև անձամբ, հետո իրենց ներկայացրած դիպլոմային աշխատանքներից, ֆիլմերից։ Մենք պետական ծրագրով դեբյուտային ֆիլմերի հնարավորություն ենք տալիս երիտասարդներին, և ես կառաջարկեի առաջիկայ ցուցադրությունների ժամանակ այդ երիտասարդներին նաև իրենց նոր նախագծերը ներկայացնել նախարարությունը։